Երկու շաբաթ սպասումից հետո Մեմֆիսի բնակիչները վերջապես ավելի հստակ պատկերացում են ստացել Դոնալդ Թրամփի նախաձեռնած ազգային գվարդիայի տեղակայման մասին։ Այսօր Թենեսիի նահանգապետ Բիլ Լին հայտարարել է, որ տեղակայվող զինվորականները կդառնան նորաստեղծ Memphis Safe Task Force-ի մի մասը եւ կաշխատեն 13 դաշնային գործակալությունների ու նահանգային ոստիկանների հետ։ Գվարդիայից տեղակայվողները կլինեն Թենեսիի ստորաբաժանումից եւ կկարգավորվեն ԱՄՆ մարշալների ծառայության կողմից։ Նրանք չեն ունենա ձերբակալելու իրավունք եւ չեն կրելու զենք, եթե միայն տեղական ոստիկանությունը չպահանջի։ Լին նշել է, որ խոսքը 150-ի սահմաններում զինվորների մասին է, թե վերջնական թիվը որոշված չէ։ Գվարդիականները կլինեն իրենց սովորական համազգեստով առանց զրահապատ տեխնիկայի։ Լին հայտարարել է նաև, որ նահանգը կտրամադրի $100 միլիոն Մեմֆիսի հանրային անվտանգության նախաձեռնությունների համար, ինչպես նաև 300 նահանգային զինվորական, որոնցից 100-ը մշտապես կլինեն տեղում։ Հաջորդ շաբաթ Մեմֆիս կժամանեն FBI, ալկոհոլի, ծխախոտի, զենքի եւ պայթուցիկների բյուրոյի, ինչպես նաեւ թմրանյութերի դեմ պայքարի գործակալության աշխատողներ։ Ի տարբերություն Լոս Անջելեսի, որտեղ Թրամփը հունիսին տեղակայել էր մոտավորապես 4000 գվարդիական եւ մոտ 700 ծովային հետևակային, ներգաղթի բողոքների ֆոնին Մեմֆիսում շեշտը դրվելու է հանցավորության դեմ պայքարի վրա։ Մեմֆիսի քաղաքապետ Փոլ Յանգը նշել է, որ ինքը չի դիմել գվարդիայի համար, բայց պատրաստ է արդյունավետ օգտագործել նրանց ներկայությունը։